Media Asociația. The first American has died from the mysterious coronavirus. I just got my first dose of the COVID-19. Աշխարհը փոխվում է ամենօր. Մեդիա դաշտում տեղի ունեցող փոփոխությունները նոր մարտահրավերների առջև կանգնեցրեցին բոլորին. Անհայտ է, թե դեպի ուր է տանում իրադարձությունների հոսքը. Ռուսիա больше не Европа. Окно в Европу закрыто и на нём установлены решётки. Դիմա Կայելը հայաստանյան մեդիայի նոր կարգախոսն է. Լինել ճկուն, հավատարիմ մնալով մեր սկզբունքներին. Ահա մեր կարգախոսը. Մեդիա ասոցիացիան ներկայացնում է. Հայ Էքսպրես նախագիծ. Հայաստանը չի ընկալում որպես ինչ-որ կոնկրետ մի բան, իմ համար այդ ինչ-որ առասպելական, վերացական մի հատ երազանքի երկիր էր միշտ, որովհետև Բարձունք հասարակական կազմակերպությունը եւ Երակետ տեղեկատվական գործակալությունը միասին իրականացրել են նախագիծ, որն ամենահետաքրքիր պատմություններն է ներկայացնում հայրենիք վերադարձի մասին։ ԱՄՆ-ից, Եվրոպայից, Բրազիլիայից եւ աշխարհի տարբեր ծայրերից Հայաստան վերադարձած բիզնեսմեններ, IT ոլորտի մասնագետներ, ստեղծագործողներ, որոնց առաջնային նպատակը հայրենիքում մնալն ու սեփական օրինակով վարակելն է։ Առաջին անգամ որ արդեն բնակվում եմ հիմնական Հայաստան։ Տոմարային ծիսաշարժ նախագիծ։ Գիհի հոգեբանների եւ հայագետների միավորումը եւ Ելակետ տեղեկատվական գործակալությունը համատեղ ՀՀԿԳՄՍ նախարարության աջակցությամբ իրականացրել է տոմարային ծիսաշարժ նախագիծը, որի նպատակն է հանրությանը մաչելի, հետաքրքիր եւ ուսուցողական ձևով ներկայացնելու Հայաստանի ոչ նյութական մշակութային ժառանգության կարևոր մասը հանդիսացող հայկական ժողովրդական ծեսերը եւ տոները, դրանց վերաբերյալ պատմական տեղեկությունները, խորհրդանիշների վերլուծությունը, ուղեկցող երգերը։ Անվամբ որ եւ որքա եւ օգնի սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյան հավիտենից ամեն։ Հազարան բլբուլ նախագիծ։ Հազարան բլբուլ հաղորդաշարը բովանդակային եւ խորքային զրույց է։ Հյուրերի եւ նախագծի հեղինակ Անուշ Զորաբյանի միջև ձևավորված երկխոսության միջոցով քննարկվում են բազում տարբեր թեմաներ՝ բիզնես, մշակույթ, հասարակություն, գիտություն, արվեստ եւ այլն։ Հաղորդաշարի հիմքում ընկած է Հազարան բլբուլ հեքիաթի գաղափարը։ Մենք հյուր ենք հավիրում այն մարդկանց, որոնք իրենց ոլորտում առանցքային եւ կարեւոր գործ են կատարում եւ հարցազրույցի ընթացքում նրանք մատնացույց են անում բոլոր այն կարեւոր քայլերը, որոնք անելու դեպքում հեքիաթի լեզվով ասած մեր հավքը նորից ետ կբերենք եւ մեր այգին նորից կկանաչի։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story նախագիծ։ Comment Story հաղորդաշարը թեթև ժամանցային է, զվարճալի եւ հետաքրքիր։ Հայտնի հյուրերն այսօր սոցիալական տարբեր հարթակներում մեծ լսարան ունեցող մարդիկ են՝ բլոգերներ, երգչուհիներ, դերասաններ եւ այլոք, որոնք եթերում պատասխանում են իրենց հետևորդների մեկնաբանություններին։ Հաղորդման ձևաչափը հատուկ մշակված է այսօրվա տրենդերին համապատասխան եւ թիմի կողմից կիրառվում են ժամանակակից ստեղծագործական մոտեցումներ։ Երակետ USA. Երակետ տեղեկատվական գործակալության Լոս Անջելեսի տաղավարում Երակետ USA-ի կողմից ստեղծվել են ամերիկաբնակ հայերի մասին պատմող մի քանի նախագծեր։ Մեդիա ասոցիացիայի հիմնադիր գործարար Հայկ Մարկոսյանը մեկնարկել է սուր և դիպուկ զրույցների շարք Talk with Hayk podcast-ի շրջանակում։ Ընկերության համահիմնադիր Ստելլա Ակելյանը միավորել է բիզնեսն ու գեղեցկությունը իրականացնելով Beauty and the Business նախագիծը, իսկ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Ռաշիդի Կարապետյանը համանուն հաղորդաշարի շրջանակում պատմում է գենոֆոնդով հայերի մասին։ Գիտնականը. Ինչպիսին է նա։
Ակադեմիայում հայտնվելու գիտության զբաղվել է ճակատագրական էլ։ Հաղորդաշարը պատվում է Հայաստանի գիտության ոլորտում աշխատող երիտասարդ գիտնականների մասին, նրանց ձեռքբերումների, ոգեշնչման և վախերի։ Հաղորդաշարի ստեղծման նպատակներից մեկը մարդկանց գիտնականի գիտության ոլորտում աշխատող մարդու կերպարը ներկայացնելն է, նրանց ավելի ընկալելի դարձնելը, ինչպես նաև ցուցադրելը նրանց կողմից կատարվող աշխատանքները և պատմել ձեռքբերումների մասին, որոնք քիչ չեն։ Հաղորդաշարը բարձրաձայնում է նաև գիտության ոլորտի դժվարությունների մասին։ Կյանքը սարի հրապարակ, Հովհանես Թումանյան։ Հաղորդաշարը զրույց դասախոսությունների շարք է, որը նպատակ ունի մերօրյա խնդիրների լուսման համար ելակետ ունենալ անցյալի նույնանման իրադարձությունները, որպես կենտրոնական կերպար ունենալով հայ ժողովրդի և մարդկության մեծ մտածող Հովհանես Թումանյանին։ Հայ ժողովրդի կյանքում առանցքային նշանակություն ունի Հովհանես Թումանյանը։ Հաղորդաշարը ստեղծվել է գրականագետ, թումանյանագետ, բանասիրական գիտությունների թեկնածու Անի Եղիազարյանի և ելակետ տեղեկատվական գործակալության համագործակցությամբ։ Իրավագիտակից քաղաքացի։ Կյանքում լինում են իրավիճակներ։ ԱՎՅՈՒՍ փաստաբանական գրասենյակի և մեդիա ասոցիացիա ընկերության համագործակցությամբ մշակվել է իրավագիտակից քաղաքացի հաղորդաշարը, որի հեղինակը փաստաբան, իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Ավետիք Հարությունյանն է։ Հաղորդաշարը միտված է նպաստելու հասարակության իրավագիտակցության մակարդակի բարձրացմանը։ Իմ այլընտրանքային կարիերան։ Այս շարքի հերոսները պատվում են իրենց ձեռնարկատիրության մտահղացման, ստեղծման, հանդիպած դժվարությունների մասին։ Պայքարելը մենակ մի ձև կարա լինի, որ դու ձևավորես քեզ ու նպատակասլաց գնաս։ Եվ թե ինչպես են գործուն ու խիզախ քայլերով հաղթահարել խոչընդոտները ու հասել հաջողությունների, ապահովելով ինքնազբաղվածություն։ Ֆիլմերի և հոլովակների արտադրություն։ Կտրուկ ավելացել են այսպես քշոտ ջերմոցային գազերի արտանետումները։ Կարմիր գիծ։ Ջրախանայողությունը երևի մեր վարքագծի ամենաթույլ կողմն է։ Անսպառ ռեսուրս։ Կենթային ծնվում է վայրի բնության մեջ կամ բուծարաններում։ Վայրի առևտուր։ Ֆիլմեր ստեղծված Էկոնյուս բնապահպանական տեղեկատվական կայքի կողմից, որոնք շոշափում են մոլորակին առնչվող կարևորագույն խնդիրներ՝ կլիմայի փոփոխություններից մինչև վայրի կենդանիների տրաֆիկինգ։ Այս տարիների ընթացքում ստեղծվել են ինչպես ոչ կոմերցիոն բնույթի փաստագրական ֆիլմեր մշակութային, կրթական և սոցիալական ուղղվածությամբ, այնպես էլ տարաբնույթ կոմերցիոն հոլովակներ։ Համագործակցություն հիմնադրամների հետ։ Պատերազմին մասնակցած կրված հայրենիքի համար։ Տարիների ընթացքում ձևավորվել են նաև կարևորագույն համագործակցություններ Հայաստանում գործող մի շարք հիմնադրամների հետ, որոնց կողմից իրականացվում են անգնահատելի սոցիալական ծրագրեր։ Զինապահ զինծառայողների ապահովագրության ազգային հիմնադրամ, Կարո Հովագիմյան բարեգործական հիմնադրամ, 4090 բարեգործական հիմնադրամ։ Մեդիա ասոցիացիա։